Ես հանդիպում եմ ունեցել երեկ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Հայաստանյան ներկայացուցիչի հետ, ինձ փոխանցվել է պաշտոնապես առաջարկությունը Ադրբեջանի, կան որոշ քննարկման խնդիրներ, որոնք որ ես հիմա բացահայտել չեմ կարող, հավելյալ աշխատանք է պահանջում, որոշ տեղեկատվության ճշգրտման և երբ որ ստանանք մենք այդ ճշգրտված տեղեկությունը ադրբեջանական կողմից կարձագանքենք։ Մենք սկզբունքորեն դեմ չենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վերադարձնելու իրենց տները և աջակցելու ենք այդ գործընթացին։ Մենք երբևիցե փոխանակման ճանապարհով չենք արել, սա մաքուր հումանիտար գործողություն է, և ես տեսնում եմ այդ երկու և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և այն Ադրբեջանի քաղաքացիների կամ չգիտեմ այլ երկրի քաղաքացիների, որոնք որ գտնվում են հիմա Լեռնային Ղարաբաղում, տարանջատ։ Ես փոխանակման տեսանկյունից չեմ դիտարկում, և դա ճիշտ մոտեցում չէ առնվազն պաշտպանության նախարարի կողմից։ Ես աշխատում եմ, որպեսզի վերադարձնեմ իմ քաղաքացիներին Հայաստան։